Հուրատերտ պարոն Սիմոնյան, հայտնի է լուսավոր Հայաստանի մասնակցության ձևաչափը արտերտ խորհրդարանական ընտրություններին, քանի որ խոսում է, որ Լուիզ Դաշինքը արդեն պարակված է եւ Արամ Սարգսյանի նույնպես լքելու է այդ դաշինքը եւ Հայկ Կոնջորյանը լքեց ձեր կուսակցությունը, հնարավոր է, որ ընդհանրապես ձեր կուսակցությունը քաղ պայմանագրի հետ մասնակցի ինքայլը դաշինքի կազմում ընտրություններին։ Ընդհանուր պարակման մասին խոս չի կարող դնալ, որովհետև վերջո մենք բոլորս երկ դաշինքի անդամներ էինք։ Լույսը ինքը պայմանության սիտուատիվ էր, ինքը աշխատեց միայն Երևանի ընտրությունների համար է նախատեսված, ինչի արդյունքում մենք ունենք լույս խմբակցություն Երևանի քաղաքապետարանում, որը շրջանակում ինքը շարունակել են համագործակցել հանրապետություն կուսակցության հետ։ Մենք չենք բացառում նաև հետագա համագործակցությունը այս կուսակցության հետ, իսկ ինչ վերաբերում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետ դնալու, իսկ հնարավոր է կուսակցության անդամներ Հայկ Կոնջորյանի օրինակով լքեն կուսակցությունը եւ տեղափոխվեն այլ կուսակցություններ եւ ընդհանրապես դիրքորոշումը ձեր կուսակցության ինչպիսին այդ քայլերի մասով։ Ցանկացած կուսակցություն ինքնին ցտումը իր անդամներին ներդրում է կուսակցության շարքը, պետք է հնարավոր է բացասական հնարավորություն, բայց յուրաքանչյուր մարդ ունի ինքնության իրավունք։ Յուրաքանչյուր մարդ ինքը կատարում է ինքնությունը, ինքը դրա պատասխանատվությունը կրում։ Հետևաբար կուսակցությունը չի կարող բնականաբար որևիցե մեկի կամքի վրա բոլորը հերացածներ կարող մարդեր արդյունավետ աշխատանք եւ հաջողություններ, թե ով կհեռանա, ես չեմ կարող ասել դամասը, որովհետեւ կուսակցությունը այնպես չի, որ փակ ինչ որ համակարգ որտեղ մարդ եկավ մտավ ու վերջացնի, ոչ մի դեռ չի կարողանում դիմում։ Ինչը սովորական կազմակերպությունները, որտեղ մարդիկ կարող են մտնել եւ զուգահեռ հա մեկ հարց էլ, ինչով է պայմանավորված միայնակ մասնակցելու որոշումը, այսինքն այդպես ձեր շանսերը ավելի բարձրանում են, թե պարզապես ինձ քաղաքական ուժ չկա, որի հետ կցանկանայիք համագործակցել։ Իհարկե բոլոր ուժերի հետ հնարավոր է համագործակցել։